Նուր Զեյնալյանի միջ չէ, որ այդպես է եղել։ Մենք խնդրել եւ պարտադրել ենք, որ անպայման համատիրությունները վերցնեն այդ գործի իրավիճակը, որտեղ իրենց պարտականության մեջ է մտնում դա։ Ինչ վերաբերում է պայմանագրային հիմունքներին ու գներին, ապա քանի որ սպասարկող ձեռնարկությունները իրարից անկախ են, սակագները որոշվում են բնակիչ համատիրություն վերելակը սպասարկող կազմակերպություն Եռակի միջև պայմանագրային բանակցությունների արդյունքում, սակայն բնակիչը ոչ մեկի հետ, ըստ Վանուր Զեյնալյանի, պայմանագիր չի կնքում, բոլոր նմանատիպ հարցերը ճշգրտվում են համատիրության ընդհանուր ժողովի ժամանակ։ Իսկ ինչ է այդ դեպքում առաջարկվում ստորագրել բնակիչներին։ Հավանաբար ընդհանուր ժողովի որոշումն է, թե ինչպեսի սակագներով պետք է սպասարկվի, այլ հավանաբար դա կլինի, եթե կախված է վերելակի հետ։ Այժմ պայմանագրերը կնքվում են միայն սպասարկման համար, որտեղ խոսանքի արժեքը հիմնականում չի նախատեսվում։ Այն համատերությունը կամ բնակիչների լիազոր ներկայացուցիչն են հավաքագրում և վճարում սպառած էլեկտրաէներգիայի դիմաց։ Իսկ վերելակի խափանման դեպքում բնակիչը ըստ նախատեսվածի պետք է դիմի համատերությանը, սակայն Վանուր Զեյնալյանը նշում է, որ բնակիչը այդ խնդրով կարող է դիմել նաև տվյալ շենքի բնակիչների լիազոր ներկայացուցիչին, որն էլ իր հերթին սպասարկող կազմակերպությանը։ Իհարկե, քաղաքապետարանը իր հնարավորությունների սահմաններում փորձի օժանդակել, աջակցել և համատիրություններին, և հասցեալերված վերելակներին, բայց դա կլինի ռուզուտ աջակցություն։ Հիմնական սպասարկման խնդիրը դրված է բնակիչների վրա և բնակիչների ներկայացուցիչ համատիրությունների կամ կառավարման մարմինների վրա։ Այս ամենը արված է, որպեսզի վերելակների աշխատանքի իրականացումը պարտադիր ապահովի լիազոր մարմնի կողմից, իսկ հիմքում անվտանգության մակարդակի բարձրացումն է։ Եվ կրկին միջազգային լրահոսից ամերիկյան դատախազությունն այսօր պատրաստվում է պաշտոնապես մեղադրանք ներկայացնել Մայքլ Ջեքսոնի անձնական բժշկին երկչի ոչ կանխամտած վեցպանության համար։ Կոնրադ Մյուրեյն արդեն իսկ պատրաստվում է պաշտպանվել, անցած շաբաթ նա ժամանել է Լոս Անջելես հանդիպելու իր դատապաշտպաններին։ Ջեքսոնի բժշկին մեղադրում են երկչին ոչ ավանդական մեթոդներով բուժելու մեջ։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին այսօր Ելիսեյան պալատներում ողջունել է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելին, երկու երկրների ներկայացուցիչներն էլ հանդիպում են առաջին անգամ Գերմանիայի ղեկավարի վերընտրվելուց հետո։ Նախատեսվում է, որ կողմերը կքննարկեն այս տարվա երկու ստեկցանցային ժամանակացույցերը և Եվրոպայում երկու երկրների գերակայությունը։ Բանակցությունների սեղանին է 80 առաջարկ, որոնք վերաբերվում են թե ազգային պաշտպանության և թե անվտանգության հարցերին և թե ֆրանս-գերմանական ամուսնական զույգերի տարբեր իրավունքների։ Հանրահայտ Սոթերբի աճուրդում գրանցվել է աննախադեպ վաճառք, 104 միլիոն ամերիկյան դոլարով վաճառվել է շվեցարացի քանդակագործ նկարիչ Ալբերտո Ջիակոմենտի ձեռքին պատկանող մարդու բրոնզե քանդակը։ Քանդակը վաճառվել է ընդամենը 8 րոպեվա ընթացքում, գնորդը հայտնի չէ, քանի որ վաճառքն իրականացվել է հեռախոսով։ Ալբերտո Ջիակոմենտին համարվում է 20-րդ դարի ամենաճանաչված և հաջողվել ժամանակակից արվեստագետներից մեկը, ում աշխատանքները ճանաչելի են արտաքին տեսքից։ Ճապոնական ծովի ափամերջ շրջանի պահակազորը նկարել է խաղաղ օվկիանոսում ճապոնական հրաբխային կղզիների խմբի մեջ գտնվող Այվոջիմա կղզում գրանցված ուժեղ մի ցնցում, որն առաջացել էր ստորջրյա հրաբխի ժայթքումից հետո։ Ինչպես տեղեկացնում են մասնագետները, հրաբխի ժայթքման արդյունքում այդ տարածքում կարող է նոր կղզի գոյանալ։ Մարզական նորություններին ծանոթացեք Կարճատև դադարից հետո։ Սպորտի գործընկերը Դիվասել MPS Շնորհակալություն, շատ համեղ էր։ Լավ աշխատանք է արել, շարունակիր այդպես։ Բարի լուսանայիր, ինչպես ես։ Ես ձեզ հետ եմ։ Ասյան կարևոր խոսքերը։ Դոնեցկի մետալուրգը Թուրքիայում ընթացող ուսումնամարզական հավաքի ընթացքում ընդգծեցական սկզբնական հանդիպումը մրցակցելով Կրուշևացի Նապրիդակիի հետ Դոնեցկյան թիմի հիմնական կազմում ասպարեզ մտավ Հենրիխ Մխիթարյանը, իսկ Վալենսի ֆուտբոլիստ Արտակ Դաշյանը փոխաշրջանի անցում ուկրաինական թիմին պատարելված էր պահեստայինների թիմին։ Առաջին կեսը ավարտվեց գոլազուրկ ոչ-ոքիով, Բեռները սկսվել երկրորդ կեսը, երբ խնդիր առաջացավ կապված մազադաշտի լուսավորության հետ։ Տեխնիկական ծառայությունը չկարողացավ շփվել իրավիճակը և թիմերը վերադարձան հանգուցարան։ Ասկան նաև նախատեսել այսօրվա համար մինչ նրանց։